Այս համարում Աստված խոսում է յուրաքանչյուրիս հետ։ Կարևոր չէ, թե դուք ինչ կրոնից եք, դուք պետք է վերադառնաք Աստծուն և դառնաք նոր մարդ։ Դարձեք այն մարդը, ով տարածում է Ավետարանը, ով հետևում է Աստծո խոսքին և ներում ու սիրում այլ մարդկանց։ Մենք մեր առաքելությունը սկսել ենք մոտավորապես 50 տարի առաջ, և մենք ստեղծել ենք մեծ քրիստոնյաների ընտանիք, ովքեր հարգում և հետևում են Աստծո խոսքը։ Հիմա մեզ հետևում են մարդիկ տարբեր երկրներից։ Աբդիա 1:2-ում գրված է. «Ահա քեզ պստիկ եմ արել ազգերի մեջ, դու շատ անարգված ես»։ Այստեղ խոսվում է Եդոմի և ձեր մասին։ Փնտրեք Աստծուն, և Աստված ձեզ առատորեն կօրհնի։ Աղոթենք։ Հայր, շնորհակալ եմ քեզ ամենի համար։ Ես կապում եմ այս մարդուն անհանգստացնող յուրաքանչյուր չարիք և ասում եմ. «Չար, հեռացիր Հիսուսի անունով»։ Իսկ դուք ասեք. «Ամեն»։